Կարկուտը ժողովրդը ոնց պետք է անի, էստեմոնա մեր մոտ։ Աղավնատան ֆերմերները սովորաբար հանգիստ ու խաղաղ էին հավաքվում այս սեզոնին գյուղի կենտրոնում՝ իմի բերելու գյուղմթերքի արտադրության հետ կապված օգուտներն ու վնասները։ Այս անգամ բողոքական են, տարին մեծ վնասներով են փակում։ Ցրտահարության և կարկտահարության հետևանքով միայն վարկեր են կուտակել։ Մարդը չի մանում, հիմա մտնի վարկը մուծի, թե դրա փողը տա, գալիս է պտի տա, չէ միլիցա կբերեք, որպես ինչ։ Հորոգման ջուրը ես եմ ինչեր են, տարբեր բաներ էլի։ Վարկերից բացի մյուս կողմից էլ հողի հարկերի և ջրի վարձերով են մտահոգված։ Արդյոք ուժի մեջ են դրանք զիջելու հետ կապված խոստումները։ Նախկին վարչապետը և այլ խոստումներ տվեցին, թե դես կանենք ինչ-որ չափով և այլը, բայց արդյունքները ժողովուրդը չզգաց, չտեսավ։ Միջուտ խաղող չեմ գերել։ Հացարձակ ասեմ ես ինձ, ես իսկական հողագործ եմ, լավ մասնագետ եմ, եւ դադարք 10 տոննա խաղողի հույս ունեի, բայց մի գիլակ չեք փոկել, չենք կերել։ Խաղողի ամենալավ սորտեր եւ մեծ ծավալներով պտուղ բանջարեղեն աճեցնող աղավնատունը նաեւ հակակարգտային կայանների խնդիրն ունի, թեև բնական աղետներից հետո տեղադրված երկու կայան արդյունավետ չեն գործել։ Կայանները նոր են տեղադրել, նրանից հետո են տեղադրել, երևի փոխհատուցում, բացել արդեն ումն էր պետք էտի։ Տես լավ բաներ է սարքում գյուղում, նայում եք էլի ինչ սիրուն գյուղա, ամեն ինչ սարքում են, բայց ժողովուրդը ուրախ չեն։ Տեղացիների լավատեսությունը կավելանար, եթե լուծվեին աղավնատուն Նեշմիածին գլխավոր և աշտարակ և Գյումրի տանող տարանցիկ ճանապարհների նորոգման խնդիրները։ Գյուղացի վարորդները ստիպված փոսալություններ են կատարում, մինչդեռ կարկտահարության վնասների հետևանքով բոլորի գրպանները դատարկ են։ Կարնե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։